Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը ներկայացնում է։ Գաղափարը ուժ է, եթե ճիշտ ու խելացի մարդու ձեռքում է։ Լավ գաղափարը կարող է երկրի առաջընթացի, տնտեսական զարգացման, սոցիալական բազմաթիվ խնդիրների լուծման հնարավորություն տալ։ Քանի որ երկրի ապագան էլ երիտասարդներն են, հետևաբար ով եթե ոչ երկրի երիտասարդը իր նորարարական գաղափարներով պիտի նոր ու շրջադարձային փոփոխությունների սկիզբը դնի։ Հայաստանի գիտատեխնիկական առաջընթացում, սոցիալ-տնտեսական զարգացման գործընթացում երիտասարդների մտավոր ներուժը կենտրոնացնելու, նրանց ոգևորելու և մոտիվացնելու համար Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը նախաձեռնեց 100 գաղափար Հայաստանի համար համահայկական երիտասարդական մրցույթը։ Մրցույթն այս տարի երկրորդ անգամ էր անցկացվում։ Անցյալ տարի այն հանրապետական է, սակայն հաշվի առնելով մրցույթի նախորդ տարվա հաջողությունն ու երիտասարդների հետաքրքրվածությունը, կազմկոմիտեն որոշեց ընդլայնել մրցույթի սահմաններն ու այն հայտարարել համահայկական։ Նշանակում է 16-ից 30 տարեկան յուրաքանչյուր հայ երիտասարդ, անկախ նրանից, թե որտեղ է ապրում, Հայաստանում, Արցախում, թե Սփյուռքի որևէ երկրում, կարող է մասնակցել մրցույթին։ Երիտասարդությունը առհասարակ ընդունված է ասել, որ հասարակությունների ամենաակտիվ, ամենանորարար հատվածն են, այսինքն մի խավ է, որը շատ ավելի ընդունակ է, ընկալողունակ է փոփոխությունների նկատմամբ։ Մենք ունենք շատ հրաշալի երիտասարդություն, որը ունի շատ հետաքրքիր և պրպտող միտք։ Մեր խնդիրն է իսկապես բոլոր հնարավոր պայմանները ստեղծել, որպեսզի այդ միտքը միս և արյուն ստանա, այդ միտքը ծառայի մեր հասարակությանը մեջ կուտակված ամենատարբեր խնդիրների լուծմանը։ Դա այնպիսի գործընթաց է, որի մեջ պետք է ներգրաված լինեն բացառապես մեր ապագան ուրեմն կանխորոշող երիտասարդները, որոնք ավելի ուրեմն ստեղծագործեն, կրեատիվ մտքեր կարող են արտահայտել։ Գյուղատնտեսական գիտություններ, կենդանի համակարգեր, ճշգրիտ գիտություններ, այս երեք անվանակարգերում մրցույթին մասնակցում է 10 հայտ։ Եկավ այն պահը, երբ մասնակիցներն իրենք անձամբ իրենց հայտերն ու կատարված հետազոտությունները պիտի ներկայացնեն փորձագիտական հանձնաժողովին գնահատման համար։ Յուրաքանչյուր մասնակցի տրվեց 10 րոպե իր հայտը ներկայացնելու համար և լրացուցիչ րոպեներ փորձագետների և զեկուցմանը ներկաների հարցերին պատասխանելու համար։ Զեկուցումներից հետո փորձագիտական հանձնաժողովն առանձնացավ հայտերը քննարկելու, գնահատելու և հաղթողներին որոշելու համար։ Գրեթե 1 ժամ տևած քննարկումից հետո հանձնաժողովը պատրաստ էր հայտնելու իր որոշումը։ Նրանք բոլորն էլ լավն էին այդ ներկայացրած ծրագրերը և հենց իրենց ներկայացման ձևը և իրենց այդ արդեն այդ կուլտուրան նրանց մեջ ձևավորվել է ներկայացնելու և իրենց սեփական ուրեմն մշակումները, հետազոտությունները հասարակությանը ցույց տալու համար, և հենց այդ պատճառով բավականին դժվար էր, բոլորն էլ արդիական էին, բոլոր նախագծերն էլ արդիական էին։ Այսպիսով հայտնի են 3 անվանակարգերի հաղթող մասնակիցների անունները։ Գյուղատնտեսական գիտություններ։ Այս անվանակարգում հաղթող նախագիծն է կենսապլաստիկները որպես կանաչ ապագայի գրավական։ Նորարարական նախագծի հեղինակներն են մրցույթի ամենակրտսեր մասնակիցները, որոնք դեռ ավագ դպրոցում են ուսանում։ Հաղթանակը կանխատեսում էինք, որ կլինի, քանի որ երկար ժամանակ աշխատանք էր տարվել և կարծում ենք, որ այն պետք է գնահատվեր ըստ աժանվույն։ Գումարով նախատեսում ենք գնել սարքավորում, որով մեր կենսապլաստիկներով կարտադրենք արդեն առաջին տոպրակը։ Հաղթանակը շատ ոգևորիչ էր և միաժամանակ պարտավորեցնող, և այս հետո մենք ավելի մեծ երանդով և ուժերով կշարունակենք մեր ուսումնասիրությունները։ Կենդանի համակարգեր, այս անվանակարգում հաղթել է հայերի պաթոգենոմ նախագիծը։ Նշանակում է, որ պետությունը ուզում է խրախուսի երիտասարդներին զբաղվել գիտությամբ, նորարարությամբ, նոր գաղափարներ են պետք, ինչու՞ չէ նաև այսպիսի մրցույթների կազմակերպումը նպատակ ունի ծանոթանալ երիտասարդների հետ, նոր գաղափարների հետ,
նոր իդեաների հետ եւ դրանք կյանքի կոչում։ Իսկ ինչ է փոխվել մեր կյանքում, խրախուսանք, որ մենք ինչպես աշխատում ենք, լավ ենք աշխատում, պետք է շարունակել նույն տեմպերով ավելի լավ աշխատելու համար։ Ճշգրիտ գիտություններ, անվանակարգի հաղթողն է Forest Berg-ը, անօրինական ծառահատումների դեմ պայքարելու նորարարական նախագիծը։ Անկեղծ բավականին մեծ աշխատանք էինք տարել այս պրոյեկտի շրջանակներում եւ հաղթանակը որոշ չափով սպասված էր։ Փոփոխությունները միայն դրական կլինեն։ Ստացված գումարը կներդնենք պրոյեկտի հետագա զարգացման մեջ։ Ես հեռու եմ այն մտքից, որ սա միակ ձևաչափը կարող է դիտարկվել, բնականաբար, բայց սա մի փոքրիկ հարթակ է այնուամենայնիվ, որ փոքր խթան է հանդիսանում ակտիվ այդ հազվածին առաջ մղելու, ցույց տալու, որ պետությունը ուշադիր է այն նորարարությունների, այն գաղափարների նկատմամբ, որ իրենք հղանում են։ Դա շատ կարևոր է երիտասարդ գիտնականների համար, հասկանալու համար, որ իրենց պետությունը իրենց մեջքին կանգնած է։ Նաև համոզվել եմ շատ օրինակներով, որ երբ որ կա պետական ճանաչում, կա ասենք նույն հավաստագիրը, ապա արդասամանյան շատ դոնորներ ավելի հակված են այդ գաղափարին վստահելու եւ այդ գաղափարը առաջ տանելու կամ աջակցելու։ Մարդուտի արդյունքները կրկին մեզ հուշում են, որ որևէ գործընթաց, որևէ նախաձեռնություն չի կարող լինել գաղափարված այն դինամիկ շարժման մեջ, պետք է գտնվի անթատ վերափոխումների փուլի մեջ, եւ 18-ի համար վստահաբար կլինեն որոշակի այլ մոտեցումներ եւս, նամանամատ որ սփյուռքի մասնակցության համաընդգրկուն ձևեր մենք պետք է դիտարկենք 18-ի համար, խիստ կարեւորելով սփյուռքի գործոնը։ Ամեն ինչ սկսվում է գաղափարից, սակայն սկիզբը բավական չէ հաջողելու համար։ Պետք է նաև այդ գաղափարները կյանքի կոչել։ Մեր մասնակիցները հաղթանակով ոգևորված գնում են շարունակելու իրենց աշխատանքն ու կյանքի կոչելու իրենց նորարարական գաղափարները, հավատով ու համոզմունքով, որ իրենց գաղափարը դառնալու է Հայաստանի համար առաջընթացի ու զարգացման իրենց ներդրումը։ 100 գաղափար Հայաստանի համար համահայկական երիտասարդական մրցույթն ավարտվեց։ Հաղթողներին սպասում է հաջորդ փորձությունը՝ 100 գաղափար ԱՊՀ-ի համար միջազգային մրցույթը։ Իսկ եթե դուք 16-ից 30 տարեկան երիտասարդ եք, ով ունի հետաքրքիր նորարարական գաղափարներ ու հավատում է, որ այդ գաղափարներով կարող է նպաստել իր հայրենիքի զարգացմանը, ապա նախապատրաստվեք հաջորդ տարվա համար, վստահությամբ, որ հենց ձեր գաղափարն է ճանաչվելու լավագույնը Հայաստանի համար։